Տիկին Ալեքսանյան, քաղաքացիները շարունակում են դժգոհել, որ վարժական հավաքների կանչվում են ընտրովի և հատկապես դժգոհում են օդանավակայանում ռազմական ոստիկանության աշխատանքից։ Ես ձեզ կարող եմ հիմա մի շատ արտառոց դեպք պատմել, օրինակ իմ հարևանը ամուսնացել է և Մոսկվայից է երիտասարդը, ում հետ ամուսնացել է, և հարսանիքից հետո պետք է Մոսկվա գնային և օդանավակայանում թողնելով իր նոր հարսնացուին, իր հարսնացուին, նրան տարել են ուրեմն վարժական հավաքների։ Մի բառ կա էլի, որ պետք է այստեղ օգտագործես, բեսպրեդել, էլի։ Տեսնում եմ, որ ուղղակի կամայական, ինչպես ուզում են, այդպես անում են, ասենք ինչպես որ երկրի վարչապետն է առաջնորդվում, ոտնահարելով օրենքները, նույն, օրինակ, եկեղեցու դեպքում մենք տեսնում ենք, հա, թե ասենք ինչպես են խախտվում սահմանադրությունը, օրենքները, ի դեպ ասեմ, որ երկու քահանաներին էլ տարան վարժանքների, որոնք Ռուսաստանից էին ժամանել, բայց նրանք սուսուփուս գնացին այդ վարժանքներին։ Բայց պատկերացնում եք, արտառոց է իրոք էլի, որ նորապսակներից մեկին, այսինքն սա ինձ թվում է ծաղրում են անգամ մարդկանց, ուրիշ տպավորություն ես չունեմ։